Իսխորը ձալադոբիս կարեշ է աղնիշմլու պրոպտիս պարգլեպշի կութայսիս յուստիցի սախշի տրենինգի գայի մարդա տրենինգիս թեմաս ձալադոբիս ինը աղմդը գրծոլի սախմցիպո պոլիտիկա դա սականում դպլու նորմեբից արմուատ Սականունդեպլու չույլ է բեպսը գոգս տրենինգեպսի սավուբարի, ստերեոտիպեպսը գենդերու տանաստորով բազետա, զուստադ այս մոմենտ է բիգույնդա գամոք ոտոտրոմ, դանաշահուլի արիս սոջախշի ձալադոբա, կալտադա Սորետ ամազը գոգս խոմ է դիսկուսիադը սավուբարի տրենինգ եպսը։ Վիսավուբրետ ուշուալոտ ակտի որի չարտուլով բայիղ սազուկատովիսկան իկ հետրո ակտի որի ձալուդով ամիմ դինարովս առամարդ կալբատոն էպսը, առամետ մամկաց էպսեց, դա այս թեմած համթոլասազրիսի ձելիան նիշնոլովանի իղո։ Ձելիան նիշնոլովանի սակիտխը բիտա պրոբլեմը բիտայիսուա, ն